Սուրբ Գևորգ զորավարի վարկը։ Քրիստոսի դիեզը հրչակ մեծվակ հախթող զորական եւ քաշնահատակ Սուրբ Գևորգը, որ թարգմանվում է հողարգործ մշակ կապատով գագավառի թեր, որը հայերը գամիրք են կոչում։ Ազատների եւ քաջերի ազգիցեր եւ մեծատուն ծնողների arachne զավակ։ Երիտասարթեր, հասակով վայելուչ եւ դեսկով գեղեցիկ։ Մանկությունից Գևորգն ընտրեց զինվորական ասպարեզը և դեռ 30-ը չբոլորած իր ցութաբերած քաջության եւ հավատարմության համար արժանաթավ հազարապետության բադվին եւ կոմսության տիտղոսը ստացավ։ Սակայն քաջ Գևորգ նույնիսկ արտակին մեծ շուքիթ առավել սքանչելի գտնվեց աստվածպաշտության եւ աստվածային առաքինության մեջ, որոնցում փայլեց Եգեգեծու հալածանքի օրերին եւ անհավատներին ախոյան դարձավ արիամբ նահատակելով։ Հռոմի ճարաբրո կայսր Դիոգրետյանոսը որ հայտնի էր իր ծajանությամբ խիստ գազանաբարո գտնվեց քրիստոնեական հավատի նկատմամբ անաստվածության մեջ իրեն համախո մագնենտիոսի խորթակությամբ մի անորեն հրովարտակ արթագեց ընդդեմ քրիստոնյաների եւ ցեբյոտ կեսարացին ակնարկելով այս հրովարտակը գրում է երբ նիկոդեմիայում հրովարտա խրաપરાկվեց ընդդեմ քրիստոնյաների սուրբ Գևոր քահത്വային նախանդահուզությամբ բարված հրաપરાկից փոգեց գայշեր հրովարտակը եւ պատրետայն մեկը որ դրանից առաջ այնքան մեծ անուն էր հանել եւ փայլել սխրագործություններով հիմա պիտի այս համարթակության համար արժանանար ճարաչար տանջանքների եւ քրիստոսի անբարձրական գեորգ կը ապետների մեջ Երևելին Լուսավոր ու Մետապայծար Աթի նման ծագեց գիշերվան խաբարում паратելու բազմաստվածիան մեղն ու մարախուղը հուսադրելու հալատվաններին ասում էր մի վախեցեգնանցից որոնք կարող են մարմիննը մերցնել բայց ոչ հոգին։ Իհեթեք ծերունական պատգամը, ով որ ինձ ուրանամարդ կանծարчев, ես ել նրան պիտի ուրանամ աստծո առաջ։ Այս ծերունական խրատով իր միտքը հաստատելով եւ առաջիկա չարչարանքները տաղրելով Գևոր քնորինակ դարձավ հավատացյալների համար, ճշմարտության համար նահատակվելու խարոզն առավել գործով, կան խոսքով իրականացնելով։ Կան ղիր ունեցած կու ժարանգությունը باش խեց աղքատներին ու անդուններին Այնուհետև կամավոր ներկայացավ թակավորական ատյան եւ ամբողջ աշավականու ներկայութիան ապասած։ Ահա վասիկ, ես քրիստոնյա եմ, ով թակավոր։ Մարդկանցի Գևորգ եմ գոչում։ Իմ աստուն այսպես հաճելի եղավ, որ ես բարեպաշտ տիան բազում բտուներ բտղաբերեմ նրա այգում եւ ահա կանգնատ եմ ձեր առջեւ։ Ասեք ինձ, թե որ հանցանքների համար է գորստյան մատնում արթար քրիստոնյաներին։ Մի թե հանցանքի կենթանի աստուն պաշտելը եւ նրա հրամանով անavant դինը լոմար մնավոր տերերին ես ապշում եմ որ դուք այդչափ մոլորված եք որ քերով եւ չեք ճանաչում միակ քենթանի աստուն եւ բոլոր արարատների արարչին թակավորը որ լավը ճանաչում առաքին զորավարին անընդհանգային վիշապիպես նայելով նրան խոստանում է մեծ ամենը պատիվներ եթե զոհեր ու մատուտի իրենց աշխատներին բայց անհողտող դերկեворքի կամքը թակավորի ոչ մի խոստում չկարողացավ նրան շեղել ճշմարիտ բարեպաշտությունից։ Թակավորը սրտմդելով հรามայետ ատյանի հրաապարը կանել նրան կախել փայտից ու գեղարթով ծեծել եւ դուրս ཐապել աղիքները։ Եվ երբ այդ արեցին, սուրբի մարմնից արյուն ցայտեց, բայց գեղարթը ծրվեց կապարի նման։ Այնիշամ սուրբն ասաց. «Կոհանում եմ քեզանից Քրիստոս» որ саծանայ պաշտոնյաների սուրը 7 դարձրի եւ կոտրեց իր այս բর্ণավորի ցասումը եւ գայսր բարգությամբ լծված հռոմայեր նրան փայտի դիճեցնել եւ բան տանել ոդկերնամուր սեղմել կոչղի մեջ եւ կրծքին դնել մի մեծ քար ու երբ քարը դրեցին նա մետադայն աղագես գոհանում եմ քեզանից բարձրալ աստված որ արժանաթայստան էր բեռներն ընդունել իմ սրտի վրա որ հաստատում է իքես անկոտրելի խոստվանությունս Իսկ ծիրոջ հրեշտակնիչը այնտեղ եւ բժիշկesque նրա վերկերը։ Հաջորդ օրը Միշտնա բանդում էր, քան սրունիր խորթակիցները շինել տվեցին բոլոր կողմերից սրերով պատված մի մեծ անիվ եւ Գևորգին դրեցին այդ անիվի մեջ։ եւ Միշտնա ճարչարանքների մեջ էր, եր, երկնքում աղին вороտում յեղավ եւ լցվեց մեձայն։ Քաջալեր վիր Գևորգ, որովհետեւ քո փրկի շատ պետք է զորացնի քեզ։ Աներկյուղ եւ քանզի շատերը քեզանով հավատալու են ինձ։ Եվ աստուհ հրեշտակնիչավ Ու Գևորգին տանջանքների տանել՝ եւ նրա մարմինը ողջանթամ դարձնելով ասաց. Ուրախ եղիր, Գևորգ, ու հավատա քեզ զորացնողին եւ ընդածկդ ավարտին հասցրու, քանզի հավասիկ մենք սпасում ենք, որ ըստանալ կատարյալ վկայութիան բսակը։ Եւ հարություն առած Սուրբ Ուրախությամբ գնաց այնտեղը, ուր Ապոլոնի արձաններ դրված եւ կայսր ներբարեկամների հետ զոհեր էր մատուցում եւ երկրպակում քուրքերին։ Մտնելով Գևորգ նաղաղակետ Ճանաչիր ինձ Տակավոր եւ իմ անձով իմ ավիտարանած Աստուծուն ես Գևորգն Քրիստոսի цаրան։ Մի մոլորվիր այդ քուրքերով, այլի մատիր, որ Քրիստոս իրեն հուսացողներին կարող է կենթանացնել մեռելներից եւ փրկել ձեր ցարքից։ եւ շատերը նրանց հետ նաեւ Աเล็กซանդրիա աղուհին դարձի եկան եւ մկրտվելով դարձան քրիստոնյա։ Իս Տակավորը հնարջ գտնելով խորհում էր վրեժիքենը ճարաճարտան ջանքերով հաтуցել Գևորգին այդ պատճառով հրամայեց ծուրփին թաղել անշեշ հրով ու կրով լցված գուբի մեջ, որը մի ողջ ողջ այրովի։ Երբ 3 օր հետո գնացին գուբի մոտ, սուրբ ողային ողջ անթամ գտան։ Բազում այլ ճարչարանքների ընթարկվեց Սուրբ Գևորգը, որոնց քաջաբար տոկած ամեն անգամ անտերտունջ գովաբանելով ամենակարացուն։ Երբ սուրբը բանդում էր եւ բոլոր նորահավատները 기շերը բանդապետին կաշառելով գալիս էին նրա մոտ եւ ուսանում քրիստոնեական հավատքը։ Եվ բազում հիվանդներ Գևորգի մոտ էին ընդանում, բերում էին նաև քույրերին եւ նաղոթքով բժշկում էր բոլորին։ Այն ժամ թակավոր հրամայի տիրմոտ բերել սուրբ ոգային կամենալով նրա վերաբերյալ առավել խիստ հրաման տալ։ Եվ Գևորգը խაფելով նրան համաձայնեց կնալ եւ երկրպակել հեթանոս աստվածներին։ Եվ երբ հասան գրատանը, նա բազում իջ մի կնոջ տեսավ անթամալույծ երեխան գրկին եւ դիմեց անթամալույծին ասա հատի չի մտիր կրատուն եւ ասա ապոլոնի արտանին թե բույրծ ինչպես մոլորեսնում մարդկանց կոպաշտամունքով եւ այժմ ինչպես է համարտակում լինել այդ տեղ աստծո ծառայի ներկայությամբ որ կրում է նրա ճշմարիտ word-ը Քրիստոսի անունը եւ երեխան վածելով մտավ քրատուն ու արդ այդ այն ամենը ինչ պատվիրել էր Գևորգը եւ նույն պահին մեծ խրովություն եցավ ու տաճարի բոլոր քրմերը տեսնելով գادر կայացրեց Սուրբ Գևորգին եւ նրա հետ Ալեքսանդրիա thagուն ու բոլոր դարձեկաներին մահվան մատնել սուրբ հայատքը երկինք առելով իր վերջին աղոթքն արեց աստվածիմ որ հավիտյաններից առաջ ես որ քեզ խոնարհվեցի հավատով եւ քեզ հուսացի ողորմությունից վեր լստիր ինձ դեր եւ դուր շնոր իմ անվանն ու ոսկորներին որպիսի ովքեր քեզ աղաչան իմ անվամբ եւ ինձ օգնութիան կանչեն իրենց նեղության բային դու դեր արագապես հասիր ու փրկի նրան դ, ամեն worogaytit բախմանի նրան վախտագնու կարողությունները եւ կատարի նրան բարի խնդրվածքները եւ իմ հոգին առաջնորդիր քո փարգի շավիղներով դեպի արթանելու օթեւանները եւ երկընքից դերը ցայնեց օխնտրի քոնովամ փավատո լինի եւ տրվի նրան ամեն ինչ ըստ իրենց կամքի եւ դու եկ ու հանգստացիր անանձուրախության մեջ որ պատրաստեցիր դու քեզ համար քո ճկնությամբ եւ ես կտամ քեզ իշխանություն ու զորություն բոլոր դեվերի եւ աղտաշետների վրա քեզ հայտնի պիտի դառնեմ բոլոր ատկերի մեջ որ քո անվան փալածվեն դեվեր ու բժշկվեն հիվանները եւ ովքեր որ քո հիշատակը կատարեն ու պատվեն քո նահատակությունը ես կօգնեմ նրան ու կբրկեմ բոլոր ըտանկների փորձանքներից ու ճարի պատահարներից քրիստոսի սուրբոկա գեորգո Սուրբ գլխատվելով նահատակվեց դեր 303 թվականին Զատիկին հաջորդող որփատուրը։ Սուրբ Գևորգը նկարներում պատկերված է դիուվրա եւ վիշապ սպանելու դիրքում։ Այս պատկերն ավելի խորհրդանշականի իմաստ ունի կան պատմական։ Վիշապը ներկայացնում է աշխարհի չարությունը, դիվական զորությունը եւ բռնակալությունը, որոնց դեմ արթար եւ պայքարեց Քրիստոսի այդ քաջարինահատակը։